Բարև ձեզ հարգելի ագնտիրներ, հայրենիք լրատվական կենտրոնեն կհաղորդենք լուրերը։ Հայոց պատմության մեջ առաջին անգամ ընլալով ամենայն հայոց կաթողիկոսը գտածվի Հայաստանի մեջ։ Կարեկին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոս եւ 6 եպիսկոպոսներ կմեղադրվին թադական որոշումը չկործածելու հանցանքով։ Որոշումը կվերապերի Գարկալույց հռչակված եպիսկոպոսի, որ թադարան թիմած էր։ Ամենայն հայոց կաթողիկոսը թադարան ներկայացավ ընկերակցությամբ 7 պաշտպան փաստաբաններու։ Թադական նիստը դևեց միայն 20 վայրկյան։ Իսկ թադավոր Հակոբ Մանուկյան հրաժարեցավ այս գործը քննել է ինքնապատսարք հայտարարելով։ Թադական հաջորդ նիստին թվականը պիտի որոշվի, երբ նոր թադավորը նշանակվի։ Ամենայն հայոց կաթողիկոսը թադելու իշխող վարչախումբին այս քայլը փողոքի եւ ընդվզումի խոր ալիք հարաճացուց Հայաստանի եւ Սփյուռքի տարածքին։ Արմավիրի թադարանին դիմաց հավաքված հայորդիներուն միացան Հայաստան խմբակցութենեն պատգամավորներ եւ ուժեղ Հայաստան խմբակցության պատգամավորները, որոնք թադաբարդեցին այս արարքը։ Մեծիդանն Գիրիգիո կաթողիկոս Արամ առաջին վեհապար գոչրավ պետական պատասխանատուներուն հարկալից վերապերում ցուցաբերելու հայ եկեղեցու ու ամենայն հայոց կաթողիկոսին անցին նկատմամբ, ինչպես նաև հարցերը քննարկելու փոխադարձ հասկացողության եւ բացշաջության սահմաններում մեջ, հարկելով պետության օրենքները եւ եկեղեցու ներքին գարտն ու կանոնը։ Վեհապարը հայտնեց, որ Կարեկին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսին հայտնած է իր ընդվզումը եւ նույնիսկ առաջարկած է թադարան չներկայանալ, այլ ներկայացուցիչ ուղարկել։ Արամ առաջին անընդունելի համարեց եւ թադաբարդեց ամենայն հայոց կաթողիկոսը թադարան կանչելը։ Երուսաղեմի հայոց պատրիարքությունն ալ իր ղարքին թադաբարդեց Հայաստանի այս արաքելական Սուրբ եկեղեցու բարձրագույն իշխանության եւ բարձրագույն հոգեվորականներու դեմ շարունակվող թադական հետապնդումները, թադական նիստը համարելով խորաբես մտահոգիչ եւ անընդունելի իրադարձություն ազգային եկեղեցական պատմության մեջ։ Հոյտաբյուրո թադաբարդեց իշխանություններուն որդեգրած հագաօրինական գործողությունները եւ անսագարկ վստահությամբ վերահաստատեց իր ամբողջական զորակցությունը հայարակելական Սուրբ եկեղեցու եւ ամենայն հայոց կաթողիկոսին։ Հոյտաբյուրո թադական համագարկին գոչրավ մնալու սահմանադրականության եւ օրենքներու ձիրին մեջ, իսկ ժողովրդին ալ գոչրավ ազգային գիտակցությամբ եւ համերաշխությամբ առաջնորդվելով պահպանելու ազգային միասնականությունը, համախմբվելու հայ արաքելական Սուրբ եկեղեցու եւ անոր հոգեվոր արաքելության ու ամենայն հայոց կաթողիկոսին շուրջ։ Հոյտա Հայաստանի Գերագույն մարմինի ներկայացուցիչ Հայաստան խմբակցության պատգամավոր Իշխան Սաղաթելյան հայտնեց, որ իշխող վարչախումբը կպատրաստվի նոր դարածքներ հանձնելու սահմանակցման եւ սահմանազատման քողին տակ։ Սաղաթելյան նաեւ նշեց, որ Հայաստանի մարտահրավերներն են հայ եւ ադրբեջանական հարաբերությունները, սահմանակցումն ու սահմանազատումը։ Ադրբեջանի վերակնիչ թադարանը մերժեց Արցախի քաղաքական եւ զինվորական նախկին ղեկավարներու փողոքները, անփոփոխ պահելով առաջին ադյանին վճիրները։ Բաքուի զինվորական ադյանը փետրվարին Ցգյանս կամ երկարադեպ բանդարգության վճիրներ արձակած էր Արցախի ռազմաքաղաքական ղեկավարներուն դեմ, որոնք բادرազմական քերիներ են։ Ադրբեջան զանոնք կմեղադրե շարք մտզանր հոդվածներով, ինչպես խաղաղության եւ մարդկության դեմ հանցագործություններու, ահաբեկչության, իշխանության բռնակրավման եւ այլ մեղադրանքներով։ Արցախի խորհրդարանի նախկին նախագահ Հոյտաբյուրոյի անդամ Դավիթ Իշխանյան հայտարարեց, որ իրենց համար հստակ է, որ վերակնիչ ադյանին վճիրը նախապես կայացած է
եւ ադյանը գհրաբարագե այն ինչ որ բջրված է։ Իշխանյան փանդեն ուված ցայնային պատկամի մեջ նշեց, որ թադավորները իրենց խոսքերուն ընթացքին անհարգի միջամտություններ կատարած են, ավելցնելով, որ իր խոսքի մեջ նշած է թե փաստորեն քաղաքականապես եւ փարոյապես մեղադրող գողը բարդված է, իսկ շահողը իրենք են։ Անշեշտեց, որ բոլորը կհասկանան, թե գդարվածը քաղաքական դատավարություն է։ Իշխանյան նշեց, որ իրավական բոլոր ցեղականությունները գաբահովեն, որովհետեւ հասնին միջազգային դատարան։ Նորնդիր ազգային ժողովին ընտիմատիր Հայաստան եւ ուժեղ Հայաստան հմբակցություններում պատգամավորները բացման նիստեն յետ ուղղվեցան Սուրբ Էջմիածին, ուր ընդունվեցան Քարեկին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսին կողմը։ Հաղորդվեցավ, որ գայացած է միտքերու փոխանակում եւ ամենայն հայոց կաթողիկոսը ներկայացուցած է իր մտորումները, հատկապես համազգային համերաշխության դեսանգյունեն։ Ադրբեջանի արտաքին գործոս նախարար Ջեյհուն Բայրամով ընդգծեց, որ Ադրբեջանի նկատմամբ հողային պահանջները պետք է հանվին Հայաստանի սահմանադրութենեն, որ մեն ետք կարելի գլա խաղաղության վերջնական համաձայնագրիմը գնկումը։ Անհայտարարեց, որ Ադրբեջան-Հայաստան հարաբերություններու ղեկավարման հոլովույթին մեջ կսպասեն զարգացումներու, ավելցնելով, որ թրիփ ուղիի նախագիծը այս սպասումներեն մին է։ Բայրամովի համաձայն հարաբերություններու ղեկավարման դիրին մեջ փոխադրության եւ հաղորդակցություններու միջոցներու վերապացման աշխատանքները գշարունակվին, աննշեց, որ Ադրբեջան մեծ մասամբ ամբողջացուցած է աշխատանքի իր մասը, ավելցնելով, որ գագնգալեն թե նախապատրաստական հանգրվանին ավարտեն յետք Հայաստանի մեջ ընթացք կառնեն շինարարական աշխատանքները։ Ադրբեջանի նախագահի արտաքին հարաբերություններու գծով օգնական Հիկմետ Հաջիև նկատել տվավ, որ Բաքու կստանա ազդակներ, թե մոդիգաբակային Հայաստանի մեջ ընթացք պիտի առնե նոր սահմանադրության ընդունման հոլովույթը։ Առանց հստակացնելու, թե ինչ ազդակներու մասին է խոսքը, Հաջիև նշեց, որ Հայաստանի սահմանադրության նախապանեն Ադրբեջանի ուղղված պահանջներու վերացում են յետք, Բաքու ոչ մեկ խոչընդոտ կտեսնե խաղաղության համաձայնագրի վերջնական ստորագրման համար։ Հաջիև նաև հայտարարեց, որ Բաքու հստակ ուղերձ փոխանցած է Իսրայելի, որ կառավարության կողմէ հաստատված հայոց ցեղասպանությունը ճանչնալու որոշման ընդունումը ամեն բանի առաջ անարդար պիտի լա եւ պիտի չարդացոլացնե պատմական իրականությունը։ Բաքու նաև հստակացուցած է, թե նպատակահարմար չի գտներ այդ որոշման ընդունումը։ Հաջիև նաև ողջունեց Երևանի քբայական իշխանություններուն կողմէ որդեգրված իրական Հայաստանի հայեցակարգը, որ ամբողջությամբ կմերժե ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանի դեսլագանը, հայտարարելով, որ արաքս կետեն այն կողմ Հայաստան չկա, այլ խոսքով ամբողջությամբ գուրացվի Արևմտյան Հայաստանը։ Նույն դրամապանության դիրի մեջ Փաշինյան հստակացուցած է, թե հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման խնդիրը իր գլխավորած իշխանություններուն արտաքին քաղաքականության առաջնահերթությունը չէ։ Հաջիև հույս հայտնեց, որ Փաշինյանի իրական Հայաստան գոչված հայեցակարգը կներառվի Հայաստանի սահմանադրության մեջ։ Երևանի մեջ կայացավ անի պատմական գամուրջի վերականգնման հարցերով Հայաստան-Թուրքիա միացյալ աշխատանքային խումբին երկրորդ հանդիպումը, որուն ընթացքին ընդգծվեցավ անի պատմական գամուրջին վերականգնման մասին Երևանի մեջ կնքված արձանագրության կարևորությունը։ Հանդիպման ընթացքին համաձայնություն կայացավ շարունակելու ջիքերը արձանագրությունը արագորեն գործածելու համար։ Դեղին է նշել, որ անի պատմական գամուրջին վերականգնման շուրջ համաձայնությունը կայացած է 3 տարի առաջ,
Սակայն մինչև այսօր դակավին կորձնական ոչ մեկ քայլի թիմված է, բացի արձանագրություններ փոխանակել է եւ ծրագիրը կորզացելու մասին հայտարարություններ է։ Ամերիկայի հայտարարի հանձնախումբը դադարեցրեց Ադրբեջանի ամերիկյան օժանդակությունը արգելող Ազատության զորակցություն ակտին 907 բաժնին արգելագումը շարունակելու Թրամփի վարչակազմին մտադրությունը։ Հանձնախումբի գործադիր տնօրեն Արամ Համբարյան նշեց, որ Թրամփ կշարունակի ծաղրել իր նախ Ամերիկա խոստումը, կանաչ լույս տալով Ադրբեջանի դրամատրվելիք ամերիկյան օժանդակության շարունակման, ավելցնելով, որ Բաքուի վարչախումբը բադանտ կբահե հայ կերիներ, գրավման տակ կբահե հայկական ինքնիշխան տարածքներ, կքանթե հայկական եկեղեցիներ եւ գարկելագե քաղաքականներու Արցախ վերադարձը։ Դեղին է նշել, որ Արտաքին գործոց նախարարութենեն Պարսաստիճան Պաշտոնադարմը Ձերագույդի արտաքին հարաբերություններու հանձնախումբին փոխանցեց Ազատության զորակցության ակտին բաժին 907-ի արգելակման մտադրության մասին քրությունը։ Հարկելի ակնթիներ, իսկ այժմ մեր հյուրն է 5 իրավապաշտպաններ նախաձեռնության անդամ իրավապան Սերգեյ Հարությունյանը։ Բարև ձեզ։ Բարերկո ձեզ։ Հայությունը ականադես եղավ աննախադեպ հայտարարությանը, որուն մեղադրյալները ամենայն հայոց կաթողիկոսն ու եպիսկոպոսներն են։ Ի վերջո, ինչ է մեղադրանքը։ Տեսեք, ինչու են մեղադրվում, մի քիչ ավելի այլ կերպ փորձեմ ձևակերպել։ Դեռևս 2025 թվականի մայիս ամսին, երբ որ Նիկոլ Փաշինյանի կողմից գրառում արվեց, մենք 5 իրավապաշտպաններով հայտարարություն արեցինք, որ սա սահմանադրական կարգի տապալման փորձի սկիզբ է, որովհետև սահմանադրության եկեղեցին եւ պետությունը անջատ են։ Այդ գործընթացը սկսվեց եւ մենք, գիտեք, սարսափելի մղձավանջում չէինք կարող պատկերացնել, որ կգա կհասնի այսպիսի իրավիճակ, որ մեղադրյալի աթոռին կհայտնվեն arczepiskoposներ եւ ավելին ինքը վեհափառը։ Ինչու են մեղադրվում, մեղադրանքները կարծում եմ շինծու են եւ կեղծ եւ ֆիկտիվ, մեղադրվում են, եթե ձևակերպումը տանք այսպես, մեղադրվում են նրանում, որ կանգնած են հայ ժողովրդի կողքին, մեղադրվում են նրանում, որ Արցախի հետ կապված Շվեյցարիայում հարցը բարձրացրեցին եւ այդ արշավը սկսվեց դրանից հետո։ Իրավաբանները փաստորեն կվիճարկեն վեհապարին եւ եկեղեցվո բարձրակույն մարմիններու որոշում կայացնելու իրավասությունը, հայտարարելով, որ անոնք կհագասեն Հայաստանի օրենսդրության։ Ձեր կարծիքով Թադարանը իրավասու է նման հարցով թադակնություն կատարելու։ Միանշանակ դատարանը իրավասու չէ եւ տեսեք, սա շարունակությունն է այդ արշավի, որը սկսվեց 25 թվականին, նորից եմ կրկնում, Շվեյցարիայի հայտարարությունից եկեղեցու դիրքորոշումից հետո։ Եվ այս բոլոր գործերը, ինչպես նաեւ վեհապարի նկատմամբ, սա ճնշման գործիքակազմի եկեղեցու դեմ, մենք տեսել ենք նույն Բագրատ Սրբազանի գործը, Միքայել Սրբազանի գործը, Արշակ Սրբազանի գործը, որոնք բոլորը շինծու են եղել եւ բոլորի նպատակն է եղել ճնշել եկեղեցուն եւ հիմա այստեղ այս բոլոր գործերում փորձել գտնել իրավունք, իրավաբանություն, կարծում եմ դա ողջամիտ չի, որովհետեւ այսպիսի զուգադիպություն չէր կարող լինել, որ վարչապետի գրառումից ու խոսույթից հետո միանգամից պարզվեց, որ 4 arczepiskoposներ տարբեր հոդվածներով մեղադրվում են։ Հետո արդեն այլ գործով մի շարք այլ հոգևորականներ մեղադրվեցին։ Հետո հաջորդիվ եղավ գործը, այդ ամոթալի գործը, որով արդեն մեղադրյալի աթոռին հայտնվեց վեհապար հայրը, հայրապետը։ Այնպես որ այստեղ իրավաբանություն փորձել գտնել, կարծում եմ ողջամիտ չէ։ Եկեղեցվո դեմ այս անզուսպ արշավին քաղաքական թրտաբաճարները եւ նպատակները ինչ են։ Վերջնական նպատակը, տեսեք, թույլատնելն է եկեղեցին, այնպես անելն է, որ վեհապար հայրապետը Գարգին
երկրորդը այլևս չլինի վեհապար եւ կարծում եմ իրենք միևնույն է արդյունքի չեն հասնելու, որովհետեւ եկեղեցին անսասան է եղել հազարամյակներով եւ եկել գնացել են մոնղոլ թաթարներ, բոլշևիկներ, բայց եկեղեցին շարունակել է մնալ ուժեղ։ Վերջնական նպատակը կարծում եմ, նորից եմ կրկնում, թույլատնելն է եկեղեցին, իրենց պատկերացման փոխելն է եւ իրենց ցանկացած ինչ որ իրենց մարդը հանդիսացող որևէ մեկին վեհապար օծել չի ասի վեհապար դնելն է, որը նորից եմ կրկնում, կարծում եմ չի ստացվելու։ Շնորհակալություն։ Հարգելի ագնտիրներ, մեր զրուցակիցներ 5 իրավապաշտպաններ նախաձեռնության անդամ իրավապան Սերգեյ Հարությունյանը։ Այսպիսով մեր լրատվությունը կհասնի իր ավարտին։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Ցտեսություն։